Դիմադրության շարժման երևս այս ամբողջ ընթացքում չի եղել մի հանրահավաք, որին ես չմասնակցեմ։ Առաջին կայում չի լինի մի հանրահավաք, որին ես չմասնակցեմ։ Եվ այս հանրահավաքը ոչ թե հակադրություն է դիմադրության շարժման հանրահավաքին, այլ փող լրացնող մի ակցիա։ Իր առանձին խորհրդով, բայց չհակադրվելով այն ամենի հետ, ինչ որ մեր գործընկերները նախաձեռնել են, ազնվորեն և իրականացրել են մեծ արդյունավետությամբ։ Ես խորին հարգանք ունեմ այս Նիկոլ Փաշինյանի իշխանության հեռացնելու շարժման բոլոր նախաձեռնությունների, հնարավորինս մասնակցություն եմ ունեցել ամենտեղ և խորին հարգանքը շարունակում եմ պահպանել։ Այս ակցիան իր մեջ այս նախաձեռնությունը գաղափարական և բովանդակային իմաստով որևէ հակադրություն չունի, այն փող լրացնող որոշակի իմաստով։ Այսօրվա ակցիան ես հիմա իհարկե ընթացքից կբերում մեծ հայտարարություններ կանեմ մեր հետագա քայլերի վերաբերյալ։ Գլխավոր մեսիջը մեր հանրահավաքի կլինեն ոչ շատ մեծ քանակի ելույթներ, որ մենք կներկայացնենք մեր հիմնական նպատակը, մեր խնդիրները, հիմնավորումները, և ես պետք է հանրահավաքի մասնակիցների թույլտվությամբ իրանց անունից գնամ, փորձեմ հանդիպել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Ըստ իմ տպավորության ինքը հիմա կառավարական շենքից բացակայում է, բայց իր շենքից բացակայելը չի նշանակում, որ ինքը չի կարող գալ, որովհետև ասենք եթե ուր էլ գնացած լինի, կարա կարճ ժամանակ հետո գա ինքը։ Մենք մեր հասարակությունը իր համար ձերքաբերե 2 միլիոն դոլարի ծառայողական մեքենան է, մենակ իր 2 զրահապատ Lexus-ները և 2 զրահապատ S-կլասի Mercedes-ները 2 միլիոն դոլար արժի, դրան գումարած նաև պետական պահպանության մեքենաները։ Հիմա եթե մենք իր համար 2 միլիոն դոլարի մեքենա ենք առել, ակնկալիք կարանք ունենանք լեգիտիմ, որ ինքը այդ մեքենաները նստի, որտեղ էլ լինի գա։ Եթե հեռու գնացած լինի, ինքը նաև ուղղաթիռ ունի, որը իր կարծիքով, որ չեն քշում, մնում է փչանում։ Հիմա եթե հեռու է գնացել, այդ ուղղաթիռը որպեսզի շարքից դուրս չգա, կարա ուղղաթիռը գա, մենք սպասենք, ինքը պիտի գա այս հանդիպմանը, որովհետև այս հանդիպման գլխավոր շահառուն Նիկոլ Փաշինյան։ Եվ հանդիպման նպատակը ես ազնվորեն ներկայացրել եմ, որ պաշտոնապես եմ դիմել հանդիպման համար վարչապետի հրաժարականի պահանջը, ես դիմել եմ հանդիպման ընտրանքով քննարկելու իր հրաժարականի պահանջը։ Գիտեք, հիմա որ հանդիպումը լինի, ես կարծում եմ ձեր հարցերից շատերի պատասխանը դեք ստանաք, ինքը նոյեմբերի 9-ի լույս 10-ին գիշերը փախել է կառավարական շենքից, պատսպարվել էր մի տեղ, որ այդ պահին վախենում էր ասել իր գտնվելու վայրը։ Հիմա հարց առաջանում, ինչի էր ինքը փախել, ինչի էր ինքը պատսպարվել, ինչի ինքը չի ասում, թե ինքը որտեղ է գտնվում, այդ նրա համար վտանգավոր իր յուրաքանչյուր օրվան մնալ։ Ես այսօր այնպիսի վարքագիծ չեմ դրսևորելու, որը իր համար վտանգ ներկայացնի իր կյանքի և առողջությանը, և նման ձևով իրան դա բացատրելը, հասկացնելը, ես կարծում եմ, որ իրան դարձնում է գլխավոր շահառու։ Նպատակը հետևյալն է, գոյություն ունի Նիկոլ Փաշինյանի դիմում, ասենք պատկերացրեք, ես մտնեմ ու դիջալով ձեր հետ պիտի գնամ, ես եթե այլ բան չունեք պլանավորած, խնդրեմ լրատվամիջոցների մնալ, որովհետև եթե հանդիպումը կայանա, պետք ալի բացառապես լրատվամիջոցների ներկայության։ Հիմա եթե ինքը իր հրաժարականը ստորագրի, բնականաբար բնօրինակը պետք է ուղարկի նախագահի աշխատակազմ, բայց ես վարչապետի աշխատակազմին խնդրեմ, մի հատ պատ չէ դրա անեմ, որ ես դրանով վերադառնամ հասարակություն, եթե դա տեղի ունենա, հրաշալի։ Ստորագրի արգայի. Ասպոս ստորագրի։
Konkret paralarınızı çıkıyor. Ay, araba geliyor tezde. Մեր երկրում հիմա եթե նկատել եք, ստեղծել էլ այնպես իրավիճակ, որ պարլամենտ գոյություն չունի, չէ՞, պարլամենտին նիստեր, քննարկումներ պարլամենտում, հարցեր կառավարության, չէ՞, բաներ դեպի չի ունեն, չկա հանրային խորհուրդ, Չկա հանրային խորհուրդ, ոչ մի տեղ գոյություն չունի դիալոգ, այսինքն միջավայր չկա, որ տարբեր կարծիքներ ունեցող մարդիկ իրար հետ հարցեր քննարկեն. Հիմա ասենք, թե եթե մենք ակադիր կարծիքներ ունենք, հիմա այսքան մարդ վարչապետի կարծիքից տարբերվող կարծիք ունի, ոնց պիտի մենք դա իրան ներկայացնենք? Չի, օրինակ, ինստիտուցիոնալ մեխանիզմը, որ մենք դիմենք մեր պատգամավորներին, ուղղում ընտրել է, պատգամավորները հարցեր կան կառավարությանը, չէ, եթե դες բան միջավայր չկա, բանը մա մենք հարցերը ոնց պիտի փոխանցենք կառավարությանը? Ես օրինակ մտածում եմ, ասեմ, կարող այս մարդը չի լսել, որ մենք իր հրաժարականը պահանջում ենք, ինքնին չդողնի տելևիզոր նայի, այսինքն լուրերին հետևի, բան ասում եմ, մենակ հայկական ժամանակ, իրականին հայկական ժամանակ որ արդեն գլխավոր խմբագիր է, ասում եմ, որ իրավունք մեծ ազդեցություն կարող է բերում ակայք տալիս, ասում եմ, մենակ էս կարդում չի ասում դրանք, որ ինչ չեն արել մինչ այս պահանջողները, որ դուք անելու եք ու Նիկոլ Փաշինյանը հրաժարական ստանում։ Մինչև հիմա ոչ ոք չի փորձել հանդիպել Նիկոլ Փաշինյանի հետ, իր հետ քննարկելու իր հրաժարականի հարցը։ Այսինքն եթե չստացվի հանդիպելը, վերջ։ Ես ասում եմ, հիմա եմ ուզում եք սա միակամերա, ասում եմ, մենք մարդիկ արդեն կապված ենք, միակ է ոչ ոք։ Քննարկելու մնացած բոլոր հնարավոր մեխանիզմները, բայց հետո ասեք միակամի դուք ասում եք չլինի անել, ի՞նչ չլինի։ Հիմա ասենք, եթե մարդիկ հավաքվեն, ասում եք ուզում ենք հանդիպենք, հիմա տպավորություն չէ, ասեցի, որ շենքում չի, հիմա մարդը կարող ասում ես կա մարդ հավաքվել է, դնամ հանդիպեն, ասեցի, բաներ կա էլի, ճիշտ է թերահավատ է վերաբերում, ես պարունակությանը, բայց ես պատրաստել եմ ես զրվանալ։ Երբ որ ազգային ժողովի շենքը շրջապատել է ցուցադրել, այդ ժամանակ ևս քարտիկներ հայտնեցին, մարդիկ հայտարարություններով հանդես եկան, որ դուրս եկեք պատգամավորներ, դուրս եկեք Փաշինյանը հանդիպի ժողովուրդ, նրանց կարծիքի մասին։ Կրկին դուրս չեկավ ու այդ ցույցերը մարեցին, եւ հիմա մարդկանց մոտ այնպեսի տպավորություն է ստեղծում, որ դեռ մի բան չսկսած արդեն մարվելու է, դրանում է ամբողջը։ Դա ծեր տպավորությունն է, ես ճիշտ ասած այսօր ստեղ լրիվ ուրիշ տպավորությամբ եմ եկել, եւ լրիվ ուրիշ տպավորությամբ եմ եկել, ոչ ճիշտ ասած ժամը 4:30-ից որը ստեղ է, հələ որ հավաքվում են, հավաքվում են, հավաքվում են։ Ո՞նց է դուք դուրս թե հայտարարել։ Ոչ, ես ասացի Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպումը։ Դրանք հատ հարավակը սկսենք, նա գնանք աշխատակազմը, խոսենք, տեսնենք կարող է հայտնվում, կարող է արդեն տեսնենք, կարող է հայտնվում, կարող է արդեն եկել, իրավիճակից ելնելով գործընթացը կառավարենք, էլի։ Ես ճիշտ ասած այդ նպատակով եմ, ես իրան դիմել եմ, ես հրապարակեցի էլ այդ դիմումը, որ դիմել եմ հանդիպման համար, մեզ չեն զանգել ասել, որ վարչապետը ձեզ չի ընդունում եւ այդ հանդիպումը չի կայանալու, ոչ էլ զանգել ասել են, որ ձեր հանդիպումը կլինի ենթադրենք ժամը 7-ին, որ ես կոնկրետ ասեմ լինելու է ժամը, ոչ մերժել են, ոչ հաստատել են, դա նշանակում է, երբ որ մենք հիմա հավաքվենք, մեր հանրահավաքային մասը ավարտենք, մեր հիմնական ուղերձները հղենք, դրանից հետո արդեն կգնանք փորձենք այդ հանդիպումը կազմակերպել, այդ ընթացքում ինքն էլ է ինձ թվում է, եթե հետևում է հայկական ժամանակից մարդ կա, որ ոչ որ ձևի ինքը տեղեկան է, էլի ես ասում եմ, եթե նկարան է, եթե թողնեք կնայա, հիմա եթե նայ իմանա, կարող ենս դրանից ոգևորված կա մասնակ, տեսնենք, սպասենք իրադարձուն են, ես հա կնոջ